Հակադություն նախագծի կարևորության մասին առանձին իրավունքներ չի ելույթնա։ Կնշում այդ մասին, բայց հարցս հետևյալն է։ 20 տարվա մասնագիտական ստաժ որ նշում եք, ընդրեմ բացել թե 20 տարվա մասնագիտական ստաժի մեջ որ գործունեություններ են համարվում մասնագիտական, մեկ էլ ինչպես հասկացա, տոշակի հասնելու կարևոր պայմաններից պայման է հանդիսանում դիմումով կենսաթոշակի գնալը։ Այսինքն, եթե անձը 25 տարի պայմանականորեն ստաժ ունի մասնագիտական, բայց դիմումով չի գնում, նրա նկատմամբ կարգապահական վարույթի հարուցել կամ քննական կուրսքանք և այլն, նա չի կարող այս օրենքի այդ արտոնությունից ազատվել, խնդրում եմ ասել։ Ուրեմն 20 տարվա մասնագիտական ստաժը քննիչի դեպքում դա թվարկված պաշտոններում պաշտոնավարման գումարային ժամանակահատվածն է։ Քննիչի դեպքում ինչ, որոնք են մասնագիտական ստաժ ունենում, միայն քննիչ աշխատել, այո։ Իսկ դիմումի մասով այո, այդպես է ստացվում, այսինքն դիմումի ներկայացման պահի դրությամբ, դրանից հետո, եթե այսինքն դիմումի օրվա դրությամբ օրենքի պայմանների կենսաթոշակի նշանակման համապատասխանում է, ապա նշանակում է կենսաթոշակ։ Պարոն Խաչատրյան, մենք կարողանում ենք հենց հիմա ֆիքսենք, որովհետև անձը անգամ ունի 20 տարվա մասնագիտական ստաժ և անզգուշ ինչ-որ անձնագործություն է արել, որը եթե ենթարկվի, որի համար պատասխանատվության քրեական չի ենթարկվել, գործը կանչվել կամ մերժվել է, իր ամբողջ 25 տարվա ստաժը ջուրն է գնում և ինքը չի կարող գնալ կենսաթոշակի, որովհետև իր դիմումի համաձայն չի եղել այդ ծառայական քննությունն անել և ազատել են այդ աշխատանքից։ Այդպես է ստացվում։ Այդ դեպքում ուրեմն, եթե ինչ ինքով է, հա, իր դարպատությունը, նախ պետք է հասկանանք իր ազատման հիմքերը որոնք են։ Եվ եթե անզգուշության հետ կապված մենք այստեղ ունենք մեղադրանքի մասով, այսինքն եթե ինքը քրեական հետապնդում է իրականացվել և այլն, եթե գտնում եք անհրաժեշտ, կարող եք առաջարկել տալ ոչ, ինչպես նշեցի, ոչ հասկացած այլ օրինակի եմ ելում, ոչ թափ վիճակում աշխատանքի ներկայանալը, չէ աշխատանքի ժամը, միանշանակ աշխատանքի ազատման հիմքը ծառայական քննությունով և ոստիկանությունը և ուժային կառուցվում, ամենաակնառու հիմքերից մեկն է, որ անձին ազատում է։ Մարդ ունի 25 տարվա ստաժ և օրից մի օր ոչ թափ վիճակում հայտնվել է ծառայության, ծառայական քննություն է արարում ազատման հիմքի, ազատում ենք այդ մարդուն ծառայությունից, բայց 25 տարվա ստաժ, այսինքն ստացվում է 25 տարվա ստաժը ինքը ունի, սա լցվում է ջուրը և չի կարող անցնել կենսաթոշակի, որովհետև կարգապահական խախտման հիմքով ազատվել է ծառայությունից։ Ֆիքսենք, որ կարգավորումը սա է։ Այո, պարոն Խաչատրյան, եթե այս առաջարկությունը կամ հարց դա է, այո, եթե եթե հարցը դա էր, ապա այո, եթե ազատման հիմքը նշածս դեպքերն են, ապա այո, այդ դեպքում չի նշանակվի։ Եթե ունեք առաջարկ որոշ դեպքեր առանձնացնելու, բացառություններ սահմանելու, կարող եք ներկայացնել։